Տիկին Կիրակոսյան, շատ հետաքրքիր անակնկալ արեցիք մեր հայ սպորտասեր եւ առհասարակ հանդիսատեսին, ունենալով ձեր մասնակցությունը Ոսկե դուբլ ֆիլմում։ Կպատմեք ինչ դեր եք կատարել, ինչպիսի սպասումներով եւ ինչ դժվարությունների եք առաջացել։ Իրականում երբ դերի առաջարկը ստացա, առաջին հարցս էս էր՝ ֆուտբոլիստ հաստատ չեմ խաղալու, չէ՞։ Դե պարզ էր բնականաբար, որ լեգենդարներին պետք է կերտեին տղաները։ Իմ կերպարը շատ փոքրիկ է, բայց շատ հետաքրքիր կոլորիտային, այսպես հայ կնոջ հարևանուհու ջերմություն ու տեսակն է ցույց տալիս։ Առնչվում եմ Նիկիտա Սիմոնյան կերպարի հետ, նրա հարևանուհին եմ։ Կարող եմ ասել, տեսաները շատ փոքր են, բայց շատ նպատակային ու հետաքրքիր ցույց են տալիս մեր կոլորիտը հայկական, ինչը ուրախալի կլինի նաև Հայաստանի սահմաններից դուրս դիտող դիտողներին։ Դուք նաև ներկա եք եղել Մոսկվայում պրեմիերային, ինչ կասեք, արձագանքը ինչպիսին էր։ Անասելի տպավորիչ արձագանք էր, ես տեսել եմ շատ հուզված դեմքեր ու կարծում եմ, որ հուզմունքը կրկնակի էր ոչ միայն հաղթանակի մասով մեր ռադիո-33-ի կարևորության, այլ նաև Սփյուռքում բնակվող մեր հայ համայնքի կարոտի մասին էր։ Գիտեք, որտեղ ֆիլմում դրվագներ կան, որ ուղղակի ասում էին փշաքաղվել ենք կամ չենք կարողանում չհուզվել։ Իսկ ամենակարևորն է, եթե ֆիլմը կարողանում է թողնել էմոցիա, ապրում, նշանակում է արդեն տեղ ունի։ Ու ես վստահ եմ, որ այսօր տոն է բոլորիս համար, որ նման թեմայով մենք ունեցանք ֆիլմ։ Պատմական ֆիլմ։ Անշուշտ։ Շնորհակալ եմ։